Բարև սիրելի հետևորդներ, այս տեսանյութում դուք կտեսնեք, թե ես ինչպես եմ շատ արագ պատրաստում համեղ և գեղեցիկ դեսերտ։ Օգտագործում եմ արդեն պատրաստի շերտավոր խմոր։ Դուք կարող եք օգտագործել ցանկացած հատապտուղ կամ միրգ, ես օգտագործում եմ սառեցված ազնվամորի։ Նախապես եփել եմ եփովի կրեմ և սառեցրել եմ։ Կրեմը համաչափ բախշելուց հետո տեղափոխում եմ ջեռոց։ Եփում եմ 180 աստիճան ջերմությամբ 15-ից 25 րոպե։ Ես ազնվամորուն շաքար չեմ արել, քանի որ վերջում պետք է ավելացնեմ շաքարի փոշի, որը կտա գեղեցիկ և ավարտուն տեսք դեսերտին։ Խնդրում եմ թողնել ձեր մեկնաբանությունները, արդյոք հավանեցիք այս տեսանյութը։ Շնորհակալ եմ դիտման համար և բոլորիս լավ օր եմ մաղթում։ Մինչ հանդիպում։